ժամանակ աշխատում է տելեստուդիայում։ Այնտեղ մի ոսկերիչ կար, ինքը ինձ իմ առաջի պրեմիային առավ փուքսը։ Ու ես ինքնուրույն սկսեցի գրքեր կարդալով, նայելով, աչքի գողությունը գիտես չի, ինչ անպայման չի հարցնես, ոնց է ինչը։ Մի անգամից նայում ես ինչ անում, գնում ես տանը փորձում ես, ստացվում երկու բանի, դու ես ավելացնում, դառնում ես կամաց-կամաց մասնագետ։ Դա դեռ 5-րդ դարում հայերն էին անում։ Գրքի մեջ որ կարդացել ենք, ինչ ոչ, շատ հետաքրքիր ոչ, ջրի վրա լցնում էին մետաղը, ստանում էին տարբեր ձևի տձև ձետալներ, այդ ձետալներից հետո արդեն ստեղ ստեղծագործական պահն է գալիս, որ դու պետք է նենց կամպանով կանես այդ ամեն ինչը, որ սիրուն բան ստացվի, բայց երկրորդը չես կարող կրկնես, այսինքն ոնց ուզում ես արա, ձետալները տարբեր են, ու այդ ոչ էլ ահագին մոտ ինչքան ասեմ մի 30-35 տարի զբաղվում եմ այդ ոչով, ու ուրիշ ոչ էլ կա, էմալ կա, բան կա, բայց դրանք նենց էպիզոդիկ։ Я собачник скорее. Собака по-другому совершенно понимает все, с ней можно общаться. А это такие, просто как животное. Ми каниш унем унеце, а мы нас сидятся с имарачи тошаков, я помасан антонвеце. Кохки сарева, но время наралеш тифлизис, бейлеш боксерчик. Шат лавкен танеш, мартуц лавкарон масам, а мы не часканеш. Верче, вора муснаца, չեք պատկերացնում, ուրեմն դուրը ծածկեցինք, ինքը դրանտակը լացում էր, արտասունք այսպես գնում էր։ Հետո տունը, որ փոխեցինք, թողեցինք ստիպած հայերական տանը, ընկավ մեքենայի տակ, մի ձևի բուժեցինք, մեջքները վնասել շատ-շատ-շատ, ինձ խնդրեցին մի մեքենա ուղղակի օգնել, որ խորդի տան։ Տեսնեք, ես դարին եմ ձեռս սենց, ինքը հետ ես ստարավ, իկտել էտ պարտում, անիկդոտ էր, խորոված էին տալի հարևանները, սենց գլուխ սենց թեքում էր, աղաշուն էր շատ իրան, պետք էր էտ ամեն ինչ էլ է։ Հետո ընգա հիվանդանոց, որ նշարի ապերացիայի ժամանակ, տղաս դեին մոտ էր, առավոտ քնով էր անցել, թողել էր դուս, շները գլուխը ծակել էին, դրսի շները։ Ես էլ չգիտեի, ահագին տանջվում է եդը, որ իմացա։ Կատուներ ենք բերել, մինչև տանենք էլի դաչա։ Այս պահին ուզում մի հատ տուն լինի, բնակարան այսպես ասաց, որովհետև կորցել ենք բնակարանը։ Ստենք հանգիս ստեղ ծագորդ են, թոշակարոն, ես եկ ինսել։